հաղորդման սկզբում խոսում էինք Եվրատեսիլից, Եվրատեսիլյան մի հետաքրքիր խաղարկությունից, որը հնարավորություն է տալու երեք ուրեմն երջանիկ մարդկանց մեկնել և գտնվել Թել Ավիվում և իհարկե մոտիկից իր աջակցությունը ցուցաբերել Սրբուկին։ Եվ այսպես բարեկամներ, այս հնարավորությունը ընձեռում է Եվրատեսիլի հեռարձակման գործընկեր Էվոկաբանկը, մանրամասները մենք ներկայացնելու ենք և քննարկելու ենք մեր հյուրերի հետ Էվոկաբանկի մարքեթինգի և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Տաթևիկ Խաչատրյան, բարև ձեզ Տաթևիկ, նաև Էվոկաբանկի հասարակայնության հետ կապերի մասնագետ Իրենա Աբգարյան, ողջույն։ Ինչ ասեմ, ոգևորությունը շատ մեծ է, լրիվ անկեղծ ասում եմ, այս պահից սկսած ես և Նարեն, թեև գիտակցում ենք, որ բաց ենք թողել ժամանակը, բայց կարող ենք ուղղել, որովհետև դեռ որոշակի ժամանակահատված կա և դառնանք մասնակից այս ֆանտաստիկ հնարավորության, որ Էվոկաբանկը նախաձեռնել է։ Հիշեցրեք կանոնների մասին, խնդրում եմ։ Այո, ես ուզում եմ ասել, որ իսկապես այսօր դեռևս մենք բոլորս, դուք և մեր հեռուստատիտողները ունեն վերջին հնարավորությունը մասնակցելու ակցիային և մեկնելու Թել Ավիվ, մասնակցելու Եվրատեսիլին։ Գործընթացը շատ պարզ է, չէ՞ Իրեն։ Այո, իրականում շատ պարզ են քայլերը, անհրաժեշտ է Էվոկա Թաչ հավելվածով պատվիրել այս գեղեցիկ ոճային Էվոկա Վիժն քարտը, Էվոկա Վիժն քարտը։ Այո, իմիջիայլոց քարտը դրամադրվում է անվճար, առանց որևիցե տարեկան սպասարկման վճարների։ Եվ վերջ, քայլերը շատ պարզ են, միակ կանոնը, որ պետք է պահել, մինչև ամսի 27 ապրիլի պետք է պարզապես անպայման վերցնել քարտը, այսինքն ֆիզիկապես ունենալ քարտը։ Եվ վերջ, իսկ դուք կարող եք ապահովել ֆիզիկապես այդ գործընթացը, եթե այսօր մեր եթերը հիմա դիտում են մարդիկ, վստահ եմ, որ հաջողակ են նրանք և ուզում են դառնալ Էվոկայի այսպես գործընկեր, հաճախորդ և այս հրաշք ակցիայի մասնակից, եթե հենց հիմա պատվիրեցին վաղը, կարող են ստանալ։ Այո, եթե հենց հիմա պատվիրեցին վաղը, անգամ մինչև շաբաթ օրը, Էվոկաբանկի գլխամասային գրասենյակից, որը գտնվում է Հանրապետության 44/2 հասցեով, կարող են մոտենալ, վերցնել քարտը և վերջ։ Իսկ մեկ տեխնիկական հարց, գրանցվելու պահն է համարվում արդեն, որ դու մասնակից ես, թե ֆիզիկապես քարտը ստանալու պահից հետո ես դու մասնակից։ Ֆիզիկապես քարտը ստանալու պահը, քանի որ հենց այն պահին, երբ մեր գործընկերը քարտը վերցնում է Էվոկաբանկին, այդ պահին է գեներանում նրա հատուկ մասնակցության կտրոնը։ Հասկանալի է, հիմա անցնենք խաղարկությանը ու հասկանանք խաղարկություն ինչ ձևով է կայանալու, գիտենք, որ Սրբուկն իր մասնակցությունը անպայման ունենալու է։ Այո։ Եվ վիճակահանությունը լինելու է ամբողջովին թափանցիկ, բաց և հրապարակային առաջին արիքի ուղիղ եթերում։ Շատ լավ։ Ապրիլի 28-ին տեղի կունենա, 20:45, Սրբուկը պատահականության սկզբունքով թափանցիկ տուփից կհանի այն երեք հաջողակների անունները, ովքեր մայիսի 14-19 կմեկնեն Թել Ավիվ իմիջիայլոց իրենց նախընտրած անձանց հետ։ Իմիջիայլոց, եթե ձեր անունը դուրս կհաղթեք, դուք տանը կարող եք ձեր միկրո խաղարկությունը անցկացնել, խաղարկությանը կմասնակցեն Քերին, հորակույրը, մաման, պապան, վերջո ձեր ամուսինը կամ կինը, երեխաների միջև այդ խաղարկությունը կանցկացնեք, ու ընկերները կարելի է, որ ընկեր կամ ընկեր ընկերուհի։ Եթե շահող անձը գնում է, իր հետ կարող է տանել ցանկացած անձի, բայց եթե ինչ-ինչ պատճառներով շահող անձը ինքը չի կարող մեկնել, ապա կարող է մրցանակը փոխանցել ընտանիքի անդամներից որևիցե մեկի։ Դե պատկերացրեք, որ ընտանիքից երկուսն էլ շահող դուրս գան ու ամբողջ ընտանիքը կմեկնի համերգային։ Ես ուզում եմ նաև հարցնել, ինչ է սպասվում հաղթողներին, այսինքն ներառված է այս մրցանակի մեջ ավիատոմսը, հյուրանոցի ծախսեր կան, դե բնականը տոմսը, կոնկրետ Եվրատեսիլի կիսաեզրափակչի, հետո եզրափակչի։ Մեր հաղթող զույգերը, երեք զույգերը անվճար Երևանից մեկնելու են Թել Ավիվ, մնալու են շքեղ հյուրանոցում, մասնակցելու են Եվրատեսիլի երկրորդ կիսաեզրափակչին, որին ելույթ է ունենալու Հայաստանի ներկայացուցիչ Սրբուկը, այնուհետև նաև ամսի 18-ին եզրափակչին, իդեպ դուք գիտեիք, որ եզրափակչին ելույթ է ունենալու նաև աշխարհահռչակ Մադոննան։ Ես ավարտում եմ այս պահին։ Մենք այս պահին ուղևորվում ենք Էվոկա, որովհետև չէ, մենք պետք է հավելվածը ներբերնենք, շատ առաջ է։ Այս պահին առանց ինչ-որ դժվարությունների ներբերնում ենք հավելվածը, երկու քայլով պատվիրում ենք քարտը,
գալիս ենք, վերցնում ենք քարտը եւ մեկնում ենք սրբուկին ուժ տալու եւ վայելելու Մադոննային։ Իմ միջայլոց Պոպտագույին վերջնական ճշտումները արվեց եւ տեղեկություն տարածվեց, որ 1,300,000 դոլար վարձատրության դիմաց ելույթ է ունենալու, ընդամենը 1,300,000 եւ դու կարիտ կունենաք դիտելու Պոպտագուհու ելույթը անվճար անմիջապես հենց այնտեղ Տել Ավիվում բարեկամներ երկու ստեղծագործություն է ներկայացվելու մեկը նրա հայտնի հիթերից մյուսը բացարձակապես նոր երգ նոր ալբոմից որը արդեն սկսվում է ներկայացվել որպես գլխավոր պրեմիերան այս գարնան Էվոկա բանկը միշտ էսպիսի պոպուլյար եւ դրամատրություն ստեղծող միջոցառումների կենտրոնում է այսինքն մենք փորձում ենք այնպես անել որ հաճախորդը չծարաբերնվի միայն թվերով, չզգա կյանքի միայն հոգսերը, կյանքը զգա նաև իր պայծառ կողմով։ Այո, Էվոկաբանկը իր գործընկերներին ցույց է տալիս դեպի նոր իրականություն տանող ճանապարհը։ Մենք ֆինանսական գործընկեր ենք եւ օգնում ենք մեր գործընկերներին բոլոր հարաբերություններում։ Իդեպ դուք գիտեք, որ սա Էվոկաբանկի առաջին ակցիան չէ։ Դուք լսել եք, մասնակցել եք։ Ափսոս, էլի չհասցրեցի։ Ու գիտեք ինչ, ճիշտն ասած մի տեսակ չի հավատում, որ 100-ից ավելի մարդ կարող է Հայաստանից մեկնել Ջենիֆեր Լոպեսի համար։ Այո։ Դա 1.5 տարի առաջ էր, Էվոկաբանկը եւս մի վիճակահանություններ կազմակերպել։ Այդ ժամանակ 75 հաղթողները իրենց զույգերի հետ 150 հաջողակ մեկնեցին Դուբայ 4 օրով եւ մասնակցեցին Ջեյլոյի համերգին։ Դա անմոռանալի էր, անկրկնելի էր։ Միջայլոց այդ 150 մարդը ովքեր գնացել էին համերգի, ենթադրում եմ կարող են կապը պահպանել, դառնան Էվոկա թիմի ուրախ անդամներ, էլի հանդիպել իրար հետ, հիշել անցյալը, Ջեյլոյի համերգը, վերջո Ջեյլոյին հիշել, չէ՞։ Ասեմ հենց այդպես էլ կա իրականում, մեր շատ լավ ընկերներն են դրանք բոլորը դարձել։ Իմիջիալը հետաքրքիր նոր մշակույթ է, հա, ձևավորում բանկ եւ սպառողներ այս գործակցության մեջ ստեղծել նաեւ հնարավորություն գեղեցիկ ապրումներ ունենալու, միմյանց ճանաչելու, ինչու ոչ, սա սոցիալական շփման տարբերակ է դառնում։ Ես վստահ եմ մարդիկ, ովքեր օրինակ այն 3 ովքեր որ հաղթեն, իրենց ընտրած մարդկանց հետ, որ պիտի գնան Թել Ավիվ, այնպիսի հիշողություններ են ունենալու, նախ մաղթենք սրբուկին, բոլորս մաղթենք, լավ ելույթ, շեղվեցինք Մադոննայով, դա հասկանալի է, բայց ինչու ենք մեկնում եւ ում համար ենք մեկնում իրականում։ Հայաստանը ներկայացնում է սրբուկը, նրա տաղանդը, նրա էներգիան ուղակի արդեն մեզ համար բացահայտված շատ հաճելի երևույթ է։ Էվոկաբանկի հետ դուք կարող եք սրբուկի կողքին լինել եւ ես հուսով եմ, որ եզրափակիչին կսպասեք սրտաթրոփ, սրբուկը կանցնի եզրափակիչ, ընդեղ էլ կփայլի Մադոննային էլ կտեսնեք ձեռքի հետ։ Ինչու՞ ոչ։ Այո։ Շնորհակալություն, որ եկաք։ Եթե բան չկա հավելելու, ուղղակի եւս մեկ անգամ հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, որ այս վարկյանին եւ մինչեւ ժամը քանիսը դա կարող են անել։ Մինչև վաղը կեսօր հնարավորություն կա ներբեռնելու հավելված, որի շնորհիվ կպատվիրեք ժակի ձեռքում գտնվող քարտը արդեն իմ ձեռքում։ Կողմից այն ավելի գեղեցիկ է։ Եվ արդեն արձերն պիտի ստանաք գլխավոր, հա, տեղամասից Էվոկաբանկի քարտը ու արդեն կբացվի այն խաղարկության համար տրվող կտրոնը, որի շնորհիվ կարող եք դուք դառնալ հաղթող։ Իսկ սրբուկն էլ պատահականության սկզբունքով ուղիղ եթերում հանրայինի դուրս կբերի այն 3 հաջողակների տոմսերը, ովքեր կմեկնեն Թել Ավիվ։ Ձեզ շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն եւ հաղթենք բոլորին, հաջողություն։ Պայծառ դրամատրություն, Եվրատեսիլյան կրկեր եւ հենց հիմա այն տեսահոլովակը, որը մեր երկն է, չէ՞, ներկայացնում։ Գնացինք։